Bare v nerbolorin, jeterum noris gdikna. Ara beno mit avur takhure sakhper. Inch'a elo ban ch'ele? Merel aper. Ova merel aper? Ov ch'e inch'e? A inch'na merel? Huisna merel aper es huisa. Ala mara khestes groke kerel inch'a ele? Ara de asume in aper ara tashats kare gedin chi mna aper esa elang daran keshi ortaya ele engeri inch ara beno jan tashel el katashel el aper chezi prosto besam chat en tashe dramar gedin nes mnatse la mi khosko besor va tema na ten snora pasak den snora pasak zui kalmes kani garra bota helma martmasma kyan kuzmun gnam manzara var karmi goini nerke Սմա խինչ այլ, ասմա դե ուզում եմ ասես մետ ասավոր բան անեմ գլխիս հետ, դե մել գնա գիրկ կարթա։ Նորա պսակ են ելնում, ս աղջիկը գիշեր բակեսին սովածանում, այլի հլումա, որ էթա կուխնի ես մարդը գորումա, այդ դուր ես գնում։ Ասմա նատ գնամ ստուգեմ կուխնյայի լույսը անջատացա, թե միացրած եմ թողել, ասմա դե մի կտոր էլ ինձ կբերես։ Ան նորա պսակ զույգ են ելնում, մի քանի վաղթ անստում ես մարդը ոպշը մուշա գալիտում, սկնիկ նսում այդ ուր էր, սմա դեկյան կեսոր գործը ոնցոր միքի ջեր կարեր դրամը շատ մնացինք, նեղված ելնում կելում ես սկնիկը, առավոտ ելնում են, գիլխոր նայմը մարդու դեմքին սնսան։ Իդեպ փոքնելուց հետո ես սախ սարոշկի վրա մանրամասն ուսումնասիրեցի ու մի հատ մազ չգտած, մետով այդ քաչալանտերը, որ իր հետ ես ինձ դավաճանում։ Ես աղջիկը զանգում է, հորը լացակումած գոռում է, պապ, հասի ինձ փախցնում են, ասում է աղջիկ ջան, ի՞նչ ավտոյա, սպիտակ գույնի բենտլի է, բալես, պապան ու մաման ձեզ բարի բախտ են մաղթում, ցավդ տանեմ։ Ես թազը հարս ալնում, ոպշում ամեն անգամ սեղան գցելուց մի հատ տալերկա ջարդում, ասում ավայ լավ, չարախափանվեց, ամեն անգամ սեղան գցելուց աման լվելուց մի հատ տալերկա ջարդում, մի հատ բաժակ ջարդում, վայ չարախափանվեց, չարախափանվեց, իսկ ես ուղի գժվում պրում, ասում դու հարս ջան, քանի դու չէիր եկել, ես տանը չար չկար։ Սկիսուրը ոպշում հարևանի հետ լեզվը կռիվի մեջ անգնում, սկսում են արդեն հույան, բույան, գոր գրալ, մեկել ես հարսը հելում է դուս վրոմա կիսուրին ասումա, դու այ մամ ջան, տենում ես հետի չի հասկնում էլ խեր շամպ ես հաչում վրեն։ Երկու հարևան խոսում են ես մեկն ասումա, աղջի հարսը ոնց ասումա, ուվ ամանը թաղեմ դրակելու խասումա, տվիս կյանքը կերել ասա, որ ոսկի առ ինձ, շոր առ ինձ, ասումա, տարվա մեջ իրեք անգամ ասումա, տարծով, չգիտեմ ինչ, էսյան էյան, ասմա բա պես էդ ոնց ասմա, պես ես ոսկի տղայ ասմա, աղջկաս ոսկում ես լողասնումա, ամեն օր միատ թազա շորը արնում, ամեն օր էսյան, էյան ասմա, տարվա մեջ 3-4 անգամ էլ ծովա տանում, գիտես։ Մի խոսքով էսքանը չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք, հաջողություն, միշտ նոր հանդիպում։